մեր դասարանը, 10-ի տնտեսագիտական երկու դասարանը կներկայացնի նախագծային աշխատանք ոսկե հատման թեմայով։ Ոսկե աշունն էլ հայտնենք։ Փոքր է լինում 0-ից, իսկ այստեղ լինում է, եթե հաշվենք հաշվիչով, կլինի 0.618։ Կամ սրա հակառակը կարող է լինել վերցնենք ԱԲ հատված, որպես CD։ DB հատվածի չափսով AB հատվածը մասնակում է։ Կառուցված աշխարհի յոթ հրաշալիքներից մեկը՝ Խեոփսի բուրգը, կառուցվել է ավելի քան 20 տարվա ընթացքում։ Եգիպտական բուրգերից ամենամեծ բուրգն է, որը կառուցվել է Քրիստոսից առաջ 28-րդ դարում։ Քարե այդ վիթխարի շինությունն ունի 147 մետր բարձրություն և մինչև 15-րդ դարը համարվում էր աշխարհում բոլոր ժամանակների ձեռնակերտ կառույցներից ամենաբարձրը։ Հայտնի է, որ դեռևս հին ժամանակներից քանդակագործության հիմքում ընկած է համեմատականությունը։ Գալիս է խաղացում և մեծ գումար է դնում Քսենոթրիի վրա և հաղթում է։ Երկրորդ անգամ նույնպես է փորձում ուզում դնել Քսենոթրիի վրա և երկրորդ անգամ էլ է հաղթում։ Ամբողջ խաղատունը զարմացած է լինում։ ԵՒ երրորդ անգամ երբ դնում է նորից Քսենոթրիի վրա, այդ ժամանակ գալիս է տնօրենը։ Այս բանասերները հավեժան։ Այսօրվա միջոցառումը կավարտենք մեր հայ պարարվեստի նմուշներից մեկ երկուսով։ Այս երեխաներին Անցնեն տարիներ, շատ տարիներ, ես չեմ լինի, գուցե դու էլ չլինես։ Կոմիտասի երգը դուրս կգա մեր երկրից։ Բոլորը կլսեն և կզարմանան։ Կոմիտասը հայ է, բայց աշխարհին է, բոլորին է, մարդկությանը։ Գա ժամանակ, երբ Կոմիտասին հողի տակից կանեն և դամբարան կառուցեն նրա համար, թող բոլորը նրան գանի տես։ Նա արժանի է դրան բոլորից ավելի։ Սա այլևս աճյուն չէ, այլ սրբազան մասունք։ Դրա համար մեղք է նրան հողի տակ պահելը։ Ողջ երկինքն ու անեզր տիեզերքն է Կոմիտասինը։ Նա ամեն մի հայի հոգու մեջ է, իր անզուգական երգերով ու մեղեդիներով, որով հավերժացավ ինքը, հավերժացնելով իր ժողովրդի մշակույթը։ Ապրես։ Երգը, մեղեդին ազգություն չի ճանաչում։ Կոմիտասը աշխարհինն է, Կոմիտասը տիեզերք է, Հայաստանը տիեզերքի մեջ։ Բախի երաժշտությունը համապատասխանում է հնչյունների թվային հարաբերությունների ամենագեղեցիկ դասավորությանը։ Նրա ներդաշնակությունները ունեն մաթեմատիկական կատարելություն։